Здравствуйте. С вами разговаривает аппарат. Զանային համակարգը ակտիվացնելու համար ասեք ողջույն։ Ողջույն։ Հատուկ առաջարկ գլխարկով պապիների համար։ Եսովա։ Ես ձեր ցավը տանեմ։ Խնդրում եմ լիցքավորել հեռախոսը։ 200 դրամ, եթե հնարավոր է, մի քիչ ավել։ Վերջ։ Վերջ, վերջ։ Անդրանիկ, Կարեն, Տիգրան, ահան, հիմա մի հատ թեթև ուղղակի թմբցրեք վերևից։ Դուք ակտիվացրեցիք ապարատի ինքնա ոչնչացման համակարգը։ Ապարատը կոչնչանա 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 1. Եթե մանր չունեք, թղթադրամներ առեք։ Շատ կլինի։ Եվ այսպես դուք ակտիվացրել եք ամանորյա Վիկտորինան։ Շնորհակալություն մեզ միանալու համար։ Խնդրում ենք շարունակելու համար պատասխանել մի քանի հարցերի։ Քանի բլինչիկ կարող է ուտել հայ ծրագրավորողը։ 180-ից ոչ պակաս։ 200։ Վլադիմիր, Անատոլի, Կոնստանտին, ոնց ալավնա։ Այո։ Քանի փուշկա տոնածառի վրա։ Դիտնար։ Խնդրում ենք շարունակել նախադասությունը։ Jingle bells, jingle bells, jingle all the ways. The wheels on the bus go round and round, round and round. Խնդրում եմ, շոյեք 91 թիվը և ես կօգնեմ ձեզ լիցքավորել քարտը։ Թեթև շոյեք։ Խնդրում ենք սեղմել կոճակին։ Շնորհակալություն։ Սեղմեք վանդակները, թվերը, սեղմեք ավելի ամուր։ Սեղմեցի։ Հայ մարդում վայել հպումով։ Ավելի ուժեղ, հպվեք ինձ։ Այո, ձեր ամուր մատներով հպվեք իմ էկրանին։ Ես ուզում եմ զգալ ձեր ձեռքերի ամուրությունը։ Ո՞նց քեզ պատմեմ, ասա։ Ուզում եմ կրկնել այս շուտ ասելուկը։ Դրամ տամ, դոլար տուր, դոլար տուր, դրամ տամ։ Արտաշ, Վաղինակ, դրամ տամ, դոլար տուր, դրամ տամ։ Խնդրում ենք, սեղմեք հատուկ գաղտնի Կարդաշյանի նկարի մեջ մի տեղ, որի արդյունքում մենք կտանք ձեզ շահումը։ Խնդրում ենք ձեռքով նրավիցա տալ այս նկարին։ Ամոթ չեք անում, լավ, ամոթ չեք անում։ Ահան, այս ուրիշ, դուք ստանում եք շահում, ինչպես ձեր լիցքավորումը, այնպես էլ բոնբոներկա։ Նորայր, Նարեք, տղեկը մոռացան ինձ, փակեցին ներսը, կարակ ինչ-որ ձևով հանեք։ Ո՞նց էիք ասում։ Ապեր ներսն ենք էլի, ոնց որ գործ ենք անում, մոռացան։ Ներս ընկել։ Ապեր ոնց որ 7 8 4 էլի սեղմի փորձենք էլի։ 7 8 4 Ապես էս միստր Բինը այսպես բան արենք է, նայում։ Խնդրում ենք միանալ մեզ հետևյալ կատարման մեջ։ 1 2 3 Տոնածար ջան, տոնածար ու պայծար։ Էս ինչ լավ։ Լավ ես, էս ինչ լավ ես։ Լավ չես ես։ 8-5 Օքեյ, ո՞նց է։ Սենտր, այս ձեզը բարձրան լավ էր կա։ Ապեր կարողա 7-8-5 էր, կարողա սխալ եմ եշել, 7-8-5 7-8-5 ան, կանի։ Ապեր 7-8-5 ան։ Չէ ինգեր էսը ես իմ ուղա։ Ով ապեր, ով ա։ Մի հատիկ այս ընձ էրեխայ անգեր։ Ինչ էրեխա։ Ատ էրեխայ անգեր սուտեն։ Ստյոպ, Զինեդին, ոչ մեկը չեր։ Փոքրիկ սելֆի անենք, ունեք հեռախոս։ Ունեմ։ Դե սելֆի անենք փոքրիկ։ Դե մի քիչ ուրցնենք, փոշտեն մի քիչ ուրցնենք, որ ընտիրա։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք, բարի հաղապարատ։ Հենց հիմա ձեզ տորտիկ, ամանորյա տորտիկ։ Շնորհավորում ենք ձեր նոր տարին։